Բարի երկու հարգելի հետևորդներ, կրկին ես եմ եթերում եւ արդեն պարզ է որ խոսելու եմ սպորտից, ներկայացնելու եմ մեր մարզիկներին, որոնք եւ շատ հայտնի են, եւ շատ վաստակավոր են, եւ նոր են սկսում սպորտային աշխարհում իրենց մուտքը, եւ մարզում են, եւ մարզվում են, եւ տարբեր գործունեություն են ծավալում ամենակարևորը սպորտի բնագավառում։ Եվ այսօրվա իմ հյուրը Սմբատ Սահակյանն է, ով Հայաստանի պատանիների մրցումներում գրավել է ըմշամարտի 3-րդ պատվավոր տեղը։ Բայց ես Սմբատ, ես ուրախ եմ, որ դուք այսօր իմ հյուրն եք։ Ես գիտեմ, որ դուք երկու մարզումներ հետաձգել եք այսօր, որպեսզի կարողանաք այցելել մեզ։ Շնորհակալ եմ դրա համար ձեզ։ Նախ սկսեմ նրանից, որ քանի տարեկանից եք սկսել զբաղվել հենց ըմշամարտով։ Ես էլ եմ ողջունում ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Սիրով։ Ես սկսել եմ 10 տարեկանից, եղբորս խորհրդով, եղբորս հետ սկզբից ինքը մարզվեց, ինքը ինձ շատ մարզվեց, մեկ ամիս, երկու ամիս շատ է մարզվել, բայց հետագայում ինքը դուրս եկավ և ես շարունակեցի։ Ես գիտեմ, որ դուք Կոտայքի մարզից եք և մարզվել եք հենց Կոտայքի մարզում, Ձորաղբյուրում։ Ոչ, մարզվել եմ Ջրվեժում։ Հա, եկել եք դրա համար, ուրեմն մայրաքաղաք, որպեսզի կարողանաք մարզվել։ Մոտիկ է, կպած է, կարելի ասել։ Հա, տեսեք, իմ հիմնական հարցերի խնդիրներից մեկն է, որ ինչու պետք է մարզերում չունենալ մարզվելու հնարավորություն։ Տեսեք, դուք ունեցել եք հնարավորություն, եկել եք եւ հա Ջրվեժում կամ չգիտեմ որ մի տարածքում մարզվել եք, բայց շատ պատանիներ եւ լավ հնարավորություն ունեցող երեխաներ կան, որոնք հնարավորություն չունեն գալու եւ մարզվելու։ Այ ես մշտապես այս հարցը բարձրաձայնում եմ եւ դեռ բարձրաձայնելու եմ այնքան, մինչեւ հարցը լուծում ստանա։ Դուք ինչպես եք տեսնում այս հարցի լուծումը։ Վերջին հաշվով պետական աջակցությունը պետք է լինի եւ մարզերում եւ գյուղերում, տարբեր շրջաներում, որոնք կարծես թե ուշադրությունից զուրկ են, կարծես թե երկրորդ, երրորդ պլանում են մղված։ Հույսեր ունենք, որ առաջիկայում կբացեն այդպիսի սպորտային մարզադահլիճներ։ Եվ ոչ միայն բացեն, նաև ֆինանսավորեն, նաև գույքավորեն, նաև կարողանան անապահով ընտանիքի երեխաներին տալ հնարավորություն անվճար մարզվելու։ Այո, որովհետև մենք ցավոք Հայաստանում ունենք շատ անապահով ընտանիքներ եւ եթե շատերը այդ մասին չեն խոսում եւ աչք են փակում, բայց գոնե ես, առնվազն ես պետք է բարձրաձայնեմ, որովհետև ես բազում նամակներ եւ զանգեր եմ ստանում երեխաներից, ովքեր ցանկանում են մարզվել եւ հենց շեշտը չգիտես ինչու բրնցկամարտի վրա է դրված, բայց չեն կարողանում հաճախել մայրաքաղաք։ Այս է խնդիրը։ Ես գիտեմ, որ դուք նաև մարզում եք երեխաներին։ Այո, Ավանում մարզում եմ, արդեն երկու ամշամարտ մարզաձև, այո։ Հունհարունական ամշամարտ։ Ծառայությանս ժամանակ սկսեցի մարզել։ Որ թվականն էր դա։ Սպայական կազմի երեխաներին 2016-ից։ Այո։ 16-ից մարզել եմ։ 15-ի կեսերից։ Սկսել եք մարզել։ Սկսել եմ մարզել։ Սպայերի երեխաներին։ Հա, սպայական կազմի երեխաներին եմ մարզել, մրցումներ եմ տարել Ստեփանակերտ, Մարտակերտ։ Եվ հաջողություններ, այո։ Ես դեռ մարզում եմ Ավանում եւ լավ արդյունքներ ստանում ենք։ Դեռ շատ բան ունենք անելու, բայց անշուշտ ստացվում է արդեն երեխաների մոտ։ Աշխատել, աշխատասիրություն։ Քանի ժամ է օրական մարզումները անցկացնում։ Օրական 3 ժամ, երկու թիմ ունեմ, ամեն թիմը 3-3 ժամով։ Տեսեք Սմբատ, իսկ աղջիկներ կան ձեր խաղ։ Ամեն թիմը ժամուկես, երկու թիմ, մեծեր եւ փոքրեր։ Շատ լավ։ Իսկ աղջիկներ կան։ Աղջիկներ հունահարամյական ըմշամարտը, հունահարամյական ըմշամարտը միակ սպորտն է երևի, որ աղջիկներ չկան։ Ազատ ոչի մեջ կան, բայց հունահարամյականում չկան։ Շատ լավ։ Զարմանալի է, բայց այդպես է, որովհետև հունահարամյականը ավելի շատ ֆիզիկական աշխատանք է, որը ավելի տղաները ավելի լավ են կարողանում, դրա համար էլ ինքնուրույն աղջիկ։ Ես ձեզ հետ չեմ համաձայնի, թույլ տվեք, որովհետև մենք ունենք ծանրամարտիկներ, աղջիկ ծանրամարտիկներ եւ պատկերացնեք ուժը, ինչքան ինքը ուժային է այդ սպորտը իրենից ներկայացնում, ինչքան ուժ է պահանջում։ Իսկ ըմշամարտի մեջ ձերքի աշխատանքը ավելի շատ է, ես կասեի։ Ծանրամարտը դա այդ շարժումը, մի քանի շարժումը, իսկ ըմշամարտի մեջ կան շատ հնարքներ, որոնք շատ դժվար է կատարել, դժվար է հնարքին
հասնել, հնարքը կարող է կանան կատարեն, բայց ամշամարտի ժամանակ, երբ որ պայքարը լինում, այդտեղ արդեն ավելի է դժվարանում այդ հնարքը, պետք է նախ կանան ստեղծեն այդ հնարքի սկիզբը, ոնց հասնեն այդ հնարքին։ Հակառակորդը պայքարում է եւ ճարպկություն նաեւ պետք է ոչ միայն ֆիզիկապես, այլ նաեւ նույն պահին կենտրոնանալ եւ հասկանալ թե ինչ անել։ Պետք է կարողանաս մտածես մի քայլ շուտ քո հակառակորդից։ Շատ ճիշտ է ասված։ Ես գիտեմ, որ դուք մասնակցել եք ապրիլյան պատերազմին եւ ցանկանայի մի քիչ խոսենք այդ մասին, որովհետեւ մենք դեռ պատերազմի մեջ ենք եւ մենք դեռ չգիտեմ ինչքան կունենանք պատերազմ։ Ունենալով նման իրականություն, վստահ չենք, որ վաղը պատերազմը չի վերսկսվի, կամ արդյոք պատերազմը լիարժեք ավարտված է, թե ոչ։ Ինչ է կարել, ինչպեսի գործողություն եք կատարել։ Ես գիտեմ, որ դուք նաև եղել եք հրետանավոր։ Խոսենք։ Եղել եմ հրետանավոր, ապրիլյան պատերազմին մասնակցել եմ, հանկարծակի դեմենք ոչ մեկս էլ չենք սպասում, որովհետև Արցախյան պատերազմից հետո դա առաջին պատերազմն էր, մենք չենք էլ մտածում անգամ, որ կարող է այդպեսի բան լինել, բայց կարողացանք դիմակայել, հուսամ էլ պատերազմներ չի լինի, խաղաղություն կմաղթեն մեր երկրին։ Իսկ մեր բանակը որքանով էր պատրաստ 16 թվականին, որքանով կարողացանք պատրաստ լինել անմիջապես մարտական իրավիճակ եւ բոլոր տղաները մեր ձեր տարիքի, հա, բոլորը արդեն պատրաստված զենքով կարողացան դիմակայել։ Այդ պատերազմին ինձ թվում է մենք կարողացանք դիմակայել եւ հաղթեցինք։ Դուք այստեղ բերել եք պատվոգրեր, որոնք նկարներ նաեւ, որոնք հենց նաեւ այդ պատերազմի մասին են հիշեցնում, որ ունեք պաշտպանության նախարարության կողմից պատվոգրեր, ունեք նկարներ, այո, եւ այլն եւ այլն, ահա, շնորհակալագրեր։ Ինքը շատ տարբեր է, համեցեք, կարող եք նայել։ Այնքան շատ է, որ ես ամբողջը չեմ կարող ներկայացնել, ցույց տալ մեր հեռուստադիտողին, բայց այնուհանդերձ այն աշխատանքը, որը դուք կատարել եք ձեր ընկերների, ձեր թիմակիցների, ձեր համախոհների հետ, դա մեր համար պատիվ է, եւ ես իսկապես պատիվ եմ համարում այժմ ձեր կողքին նստելը։ Դուք ուժեղ տղերք եք եւ ձեզանով է երկիրը երկիր դառնում, ձեզանով ենք մենք կարողանում ամուր պահել մեր պետությունը, մեր բանակը, եւ թող ոչ ոք ինձ չասի, որ մենք բանակ չունենք։ Մենք միշտ ունեցել ենք բանակ եւ մենք պատվով ենք ներկայացրել մեր բանակը իդեմս ձեզ, ձեր նման քաչ տղերքի, եւ փառք ու պատիվ մեր տղերքին մինչ օրս, ովքեր սահմանում պահում են մեզ։ Ես հիմա էլ մարզում եմ երեխաներին հենց այդ ոգով, որ իրենք վաղամ այսօր դառնալու են հայրենիքին զինվորներ եւ արդեն կոպված կգնան եւ իրենց լուման կներդնեն մեր հայրենիքի պաշտպանության գործում։ Իսկ այդ լուման շատ մեծ է, շատ մեծ է, Սմբա ջան, որովհետեւ տեսեք, մեր սերունդը ցավոք ժամանակի թելադրանքով ստացվում է այնպես, որ պասիվ կյանք են վարում, սպորտով չեն զբաղվում, հիմնականում խաղաբակային խաղերը վերածված են, կարելի ասել, այո, հեռախոսի խաղերով, հեռախոսով զբաղվելով, նստակյաց կյանքով, բայց քանի որ մենք ունենք նման իրավիճակ, պատերազմող երկիր ենք, ապա մեզ անհրաժեշտ է պատրաստված, մարզված եւ հոգով արդեն պատրաստի տղաներ, ինչու՞ չէ նաեւ աղջիկներ։ Այո։ Այն ինչ որ դուք հիմա անում եք ձեր սաների հետ։ Այո, ամշամարտը տալիս է թե ֆիզիկական, թե կամային հատկանիշներ, կոփում է տղամարդ է դարձնում։ Անշուշտ։ Եվ ավելի հեշտ կլինի նրանց համար արդեն ծառայությունը, ինչու՞ չէ նաև ավելի հայրենասեր են դառնում, ավելի ֆիզիկապես, բացի ֆիզիկապես, նրանք կոփվում են հոգեպես, ավելի ամուր են դառնում, կամքի ուժ են ձեռք բերում։ Անշուշտ։ Ես իմ սեղանին մենք տեսնում ենք այս, ուրեմն, մեդալների շարքը, որոնք դուք ստացել եք տարբեր տարիների ընթացքում, տարբեր վայրերում, հա, խնդրեմ մի քիչ ներկայացրեք գեղեցիկ է տեսարան անշուշտ։ Բանակից երևի սկսեմ, բանակի մեդալներից սա է, համաբանակային սպարտակիադայում մասնակցել եմ կշվաքարերի բարձրացում, այո, ձևից, եւ գրավել եմ երկրորդ տեղը, դիվիզիայում գրավել եմ առաջին տեղը, ճիշտ է, այնտեղ սպայական կազմից էլ ներկայացուցիչներ կային, տարիքով ավելի մեծ, բայց ես երկրորդ տեղ գրավեցի։ Ինչով էր պայմանավորված։
Ինձ թվում է լավ հանդես եկա, պրոստը այնտեղ տարիքային տարբերություն կա, սպաներ կային մեր հետ մրցող։ 1-2 միավորվում երևի պարտիզան, հետո այնտեղ կար, որ մրցավարական ինչ-որ ինձ թվում է սխալ դատեցին, որովհետև մի քանի անգամ բարձրացրեցի և չհաշվեցին, ամեն բարձրացնելը 2 միավոր էր, ես մի քանի հատ բարձրացրեցի և չհաշվեցին, չգիտեմ ինչ պատճառով, բայց երկար ֆիքսել էի 2 կշրաքարերը, այդպես չգիտեմ, երևի մրցավարական պահակ։ Չվիճարկեցիք։ Չէ, այդքան շատ չէ։ Լավ, սա ինչ է։ Այդտեղ ըմշամարտի մեդալներն են, սա ես ըմշամարտից առանձին ասեմ, հետո կանցնենք ըմշամարտին։ Սա Powerliftingի ֆեդերացիան է, բիցեպս վարժությունից առաջին տեղն եմ գրավել։ Ահա։ Սա Bodybuilding-ի ֆեդերացիան է, ֆիթնեսի և Bodybuilding-ի 2-րդ տեղը Հայաստանում։ Այո։ Ամենավերջի մեդալն է 22 թվականին։ Հա, 22 թվական։ Եվ այստեղ մեդալներից մեկը պատանիների առաջնությունն է, Հայաստանի պատանիների առաջնությունը ամշամարտի 3-րդ տեղը։ Ինձ թվում է ամշամարտը ես հոգեբանորեն չէի կարողանում մրցումներին երևի լավ հուզմունքներ պատճառը։ Երևի պատասխանատվության զգացումը մարզումների վաղ ավելի լավ էի հանդես գալիս։ Այդեպ ես նման արտահայտություն շատ իմ հյուրերի կողմից եմ լսել, որ մարզումների ժամանակ ավելի բարձր են բարձացրել, ավելի լավ են մոտեցել, ավելի լավ են ընթանում։ Այդտեղ հոգեբանական պահեր կան և մրցումները քիչ էինք մասնակցում, երևի փորձի պակաս կար և տարիքով փոքր էի, 16-15 տարեկան, հիմա ինձ թվում է ավելի լավ հանդես կգամ, ավելի ֆիզիկական ես ավելի է զարգացել, բանակից հետո մանավանդ ավելի եմ կոպվել, ավելի ուժեղ եմ դարձել, ինձ թվում է հիմա ավելի լավ հանդես կգամ, ուղղակի հիմա ժամանակը չի հերիքում, արդեն աշխատում եմ, արդեն տարբեր հարցեր կան։ Նորից կանգնում ենք խնդրի առաջ, այսինքն սպորտսմենը կարողանան հովանավորել արտասահմանի նման, որ սպորտսմենը զբաղվի միայն սպորտով և չմտածի աշխատելու մասին, կարողանա առաջ գնալ, շատ այդպիսի խնդիր շատ սպորտսմեններ ունեն, այո, այո, եւ ոչ որ լավ մարզիկներ են, բայց պետք է աշխատեն, արդեն տարիքը գալիս, որ չես կարա նստես տունը ու պետք է աշխատես ու ընտանիք պահես, եթե աշխատում ես քո ժամանակը դնես, մանավանդ ես այն աշխատանք 24 ժամյա աշխատանք եմ կատարում եւ չեմ սահմանափակվում, ամշամարտել եմ մարզում, իսկ եթե կարողանաս դու քո ժամանակը կենտրոնացնես քո վրա, արդեն մեծ արդյունքներ կարելի է սպասել։ Շատ համաձայն եմ ձեզ հետ, ծնված, շատ համաձայն եմ, որովհետև այս խնդրին մենք էլ ենք հանդիպել։ Իհարկե, որովհետև տեսեք ինչու՞ն է հարցը, եթե դու պետությունը սպորտսմենին չի ապահովում, ամեն ամսյա աշխատավարձ չի նշանակում, ապա սպորտսմենը ստիպված պիտի գնա և աշխատի, որպեսի պահի իր ընտանիքը, իր գոյը։ Հետևաբար մարզումները, արդեն նվաճումները անցնում են 2-րդ պլան։ Հետո այնտեղ իրենց անձնական բժիշկն ունենում, մասաժիստը եւ այլ մարզիչներ։ Դուք նոր խոսեցիք հոգեբանական ամեն ինչ մասին, հոգեբանական կողմի մասին, որ հոգեբանորեն պահի տակ 15 տարեկան պատանին կարող է ճնշվի և 3-րդ տեղը զբաղեցնի այն դեպքում, երբ ինքը կարող էր ունենալ հենց ոսկե մեդալ։ Դա փորձեցել է գալիս, մրցումներն էլ Հայաստանում շատ քիչ են լինում, օրինակ տարվա մեջ 1-2 մրցում էինք մասնակցում, և դա շատ քիչ է, ամեն մրցումը դա փորձը, ես իմ երեխաներին հիմա մարզում եմ, սաներին, իմ սաներին մարզելուց, ես փորձում եմ ինչքան հնարավոր է մրցումների տանել, որ ամեն մրցումը դա իրենց համար փորձ է, թեկուզ և պարտվեն, բայց ամեն պարտվում ենք կաղեն։ Իհարկե, բայց տեսեք, քանի որ չկա հոգեբան, հոգեբանը չի աշխատում սպորտսմենի հետ, դա շատ կարևոր բան է, երբ որ սպորտսմենների, երբ որ սպորտսմենների մեջ լինեն հոգեբաններ, ովքեր հոգեբանորեն կպատրաստեն մեր մարզիկներին և հարթակ դուրս գալու համար, և պարտությունը նորմալ տանելու համար, հոգնածությունը հաղթահարելու համար, շատ տարբեր առումներով։ Դա մրցումները, եթե շատ լինեն, արդեն մրցումից մրցում ավելի փորձեր կբերեն, ու այդ լարվածությունն էլ արդեն չի լինի, այդ հոգեբանական պահն էլ չի խանգարի։ Ուղղակի հենց այդ մրցումները, որ քիչ են, դա էլ շատ մեծ խնդիր է։ Դեզեք քիչ առաջ դուք ասացիք, որ չկա բժիշկ, չկա մերսող։ Բժիշկ կա, ուղղակի
դրսում, թեկուզ Ռուսաստանում ավելի շատ ուշադրություն են դարձնում, օրինակ բժիշկը մեկ հատ չէ, այլ ավելի շատ մասաժիստներ կան կոնկրետ, իսկ Հայաստանում ես չգիտեմ, չեմ տեսել։ Ձեզ մոտ կա կոնկրետ հարց։ Կոնկրետ մեր մոտ չի եղել մասաժիստ, բայց մասաժն էլ ինձ թվում է կարևոր է, որովհետև մկանները լարվում են, հետո պետք է հանգստանա։ Միանշանակ կարևոր է, միանշանակ Սմբատ ջան, որովհետև մենք խոսում ենք մի այնպիսի սպորտը, առհասարակ սպորտը, ինքը ամբողջ մարմնի լարվածություն է, դու հետո պետք է լիցքաթափվես, դու հետո պետք է նորից կարողանաս նորից մոտենալ, նորից կատարել վարժություն։ Իդեպ դուք հիմա մարզվում եք։ Հիմա ես ինքս ինձ համար մարզվում եմ, որպեսզի առողջ լինեմ և կառուցվածքը սպայեմ, հազավիճակում լինեմ։ Բայց ոչ պրոֆեսիոնալ, որպեսզի մասնակցեք։ Ինչով է պայմանավորված։ Դե աշխատում եմ, արդեն ժամանակի խնդիր է, արդեն նույն խնդրին ենք անդրադառնում հետ գալիս։ Եվ այս խնդիրը ոչ միայն նաև աշխատանքն է, բերում է աշխատանք, որը կտրում է սպորտից, նաև մենք շատ լավ անունով սպորտսմեններ ունենք, ովքեր ստիպված են լինում երկիրը լքել և այլ դրոշի ներքո ներկայանալ։ Սա մեծ կորուստ է մեզ համար։ Լինելով փոքր երկիր, ունենալով լավագույն սպորտսմենները, եթե ստատիստիկա անցկացնենք, փոքր երկրում մենք ունենք շատ լավ սպորտսմեններ տարբեր սպորտի բնագավառներում, բայց ցավոք մեր սպորտսմենները գալիս են մի շրջան, որ ստիպված են լինում լքել երկիրը և այլ դրոշ բարձրացնել, ներկայացնել։ Սա ևս գերխնդիր է։ Որպես սպորտսմեն, ինչպես եք տեսնում այս հարցի լուծումը, ձեր խոսքը իշխանության, սպորտի նախարարության ինչպիսին կլինի։ Եվ վերջապես սպորտսմենը ինքը չպիտի վախենա իր խոսքից, որովհետև կան սպորտսմեններ, որոնց ես հյուրընկալում եմ, երբ անջատած է լինում տեսախցիկը, իրենք ասում են իրենց ուրեմն մոտեցումները, տեսախցիկը միանալուն պես չեն խոսում։ Ինչու վախենում են, կաշկանդվում են, ամաչում են։ Երևի մտածում են, որ ոչ մի բան չի փոխվի, որ այսքան բան չի եղել, չի փոխվել։ Ես համաձայն չեմ, եթե մենք չխոսենք, չբարձրաձայնենք խնդիրը, իհարկե չի փոխվի։ Իսկ եթե մենք լինենք պահանջատեր, անշուշտ կփոխվի։ Մենք ունենք բանակում, որ ինձ հուզում է ամենից շատ, որ սպորտը հիմա որ երկրորդ պլան մղվի, դա նորմալ կլինի, եթե բանակին ուշադրություն դարձնեն ավելի շատ, բայց բանակին էլ ինձ թվում է այդքան ուշադրություն չեն դարձնում։ Մենք պատրաստող երկիր ենք, մեզ պետք է, որ բոլոր մեր ուժը, մեր գումարները մենք կարողանանք դնել բանակի մեջ, կարողանանք առնել այնպիսի զենքեր, որը մեզ հաջողության կբերի պատերազմի ժամանակ, իսկ մենք գիտենք, որ պատերազմը ամեն վայրկյան էլ կարող է լինել մեր երկրում։ Այո։ Ինձ թվում է անօթաչու թռչող սարքեր են պետք և դրանց դեմ պայքարող միջոցները, որովհետև այս վերջի պատերազմը ցույց տվեց, որ անօթաչու թռչող սարքերը շատ մեծ դեր են խաղում պատերազմում։ Սվաճա, ցավոք ես ձեզ պետք է ասեմ, որ ոչ սպորտին են ուշադրություն դարձնում, ինչպես դուք ասեցիք, ավելի լավ է, եթե լինի ընտրություն, ապա բանակ ընտրեն, այո։ Ոչ, ուրեմն խորանում այդպիսի բաների մեջ, քաղաքականություն, բան, բայց դե տեսնում ենք բոլորս էլ, ամեն ինչ պարզ է, ես սպորտով կուզեմ շարունակել, բայց ոչ էլ սպորտն է այդքան զարգացած։ Այսինքն ոչինչ իր տեղում չէ, բայց քանի որ դուք շատ ճիշտ շեշտադրում եք անում երկրից, հենց այդ պատճառները, որովհետև բանակը այսպիսի վիճակ, սպորտը այսպիսի, ամեն ինչ այսպիսի, մշակույթը, կրթությունը, գիտությունը, ամեն ինչ այսպիսի վիճակում է։ Եվ ես լրիվ հասկանում եմ ձեր ասածը, որ գոնե շեշտը դնենք բան լավ, եթե դու ուշադրություն չես դարձնում սպորտսմենի վրա, եթե դու գումարը չես դնում մարզվելու վրա, հա, գոնե գումարը դիր բանակը շենացրու, տեխնիկա ձեռք բեր ժամանակակից և այլն և այլն, ես լիարժեք համաձայն եմ, ցավոք ոչ նա են անում, ոչ նա, բայց կան պարգևավճարներ, որոնք իրենք իրենց դուրս են գրում և գնում են մեքենաներ, որը ոչ մի կերպ չի նպաստում, ոչ բանակին, ոչ սպորտսմենին, ոչ անապահով ընտանիքում ապրող մեր հասարակությանը։ Ինչևէ, ունենք այն, ինչ ունենք և դրա համար պիտի պայքարենք, դուք ձեր բնագավառում, ես իմ բնագավառում, բոլորս մենք համախոհ, համախմբված կերպով պիտի պայքարենք։ Մի քիչ լարվածությունը թողնելու համար փոխեմ մեր խոսակցության ուղությունը և մեր հեռուստադիտողներին ասեմ, որ դուք նաև գրում եք, գիրք ունեք արդեն։ Գիրք չունեմ, ցանկություն ունեմ, էլի հովանավոր է պետք դրա համար, բայց ափսոսում եմ, որ այդպես մնա, որ չկորի, մտածում եմ այդ ուղությամբ։ Ինչ ժանրի մեջ եք գրում։ Տարբեր, սիրային կա, բանակի մասին կա, հենց բանակից եմ սկսել գրել այդ պատերազմի օրերին,
ես այնտեղ ասենք մտքեր էր գալիս, որը մտածում էի, որ լավ միտք է եւ չի ուզում որ կորի ու հանձնում էի թղթին, այդպես հետո դառնում էր բանաստեղծություն, հետո հասկացա, որ ստացվում է ինձ մոտ գրել է, ես ինքս չեմ, մենակ ես չեմ ասում, ունեմ գրական էջ, գովում են, ասում են, որ ստացվում է, լավ է, ես չեմ ուզում ինձ գովալ, բայց ասում են, որ ստացվում է, ունեմ մոտ 300-ի կարգի, ունեմ բանաստեղծություններ տարբեր թեմաներով, կյանքի վերաբերյալ, սիրո, բանակի, մոր մասին, խառը. Ես ցանկանում եմ, որ անպայման դուք ունենաք ձեր գիրքը, դա մի բացառիկ զգացմունք է, որը ես ինքս ինձ նվիրել եմ, և միշտ գրեք, միշտ մարզվեք, որովհետև իրական կյանքում սպորտը, մշակույթը, գիտությունը փրկելու է մեզ։ Թերևս այսօր այսքանը, սիրելի Սմբատի հետ մենք կրկին կհանդիպենք անպայման, եթե ավելացնելու բան ունեք, համեցեք տաղավարը ձենը։ Ուզում եմ ողջունելս ավել Հովանես Սարգսյանին, ձեր աշխատակից։ Այո, մեր թղթակիցն է, իրավունք թերթի։ Ես եմ ողջունում Հովանեսին։ Լեննականից։ Այո, հետաքրքիր բան է, որ բոլոր իմ հյուրերը Հովանեսին ջերմորեն ողջունում են, և ես շատ ուրախ եմ։ Եվ Սարգիս Վարդանյանին ողջունեմ։ Նա եղել է իմ հյուրը։ Ես եղել եմ ձեր հյուրը։ Եվ մեր բոլոր երևի սպորտսմեններին ողջունենք։ Բոլոր սպորտսմեններին ողջունենք։ Մաղթենք հաջողություն, նոր նվաճումներ։ Զինվորներին բոլոր, թող բարի ծառայություն լինի, խաղաղ ծառայություն լինի։ Փառք ու պատիվ մեր տղերքին։ Թերևս այսօր այսքանը, ամենաբարին բոլորիս, խաղաղություն և կհանդիպենք անպայման։